մենք հեռանում ենք Մարտակերտից եւ մենք տեսանք, որ ադրբեջանցիների հրետակոծությունը շատ դեպքերում չի հասնում նպատակին եւ սարերում, ձորերում եւ լեռներում են հայտնվում նրանց արկերը. Ես նոր կրակ ես մեր ուղությամբ մեր ավտոբուսը կրակայարտի տարկեր Чай, давай на тема интима иран интервью грей. Давай сейчас интервью. По-быстренькому. Только что мы со съемочной группы армянских и русских журналистов выезжали из Мотокерта и прямо на выезде из города попали под обстрел. Я сидел, прямо возле меня выбило стекло. Я сразу упал на пол. Нас тут же выкинули буквально из микроавтобуса. Сейчас мы находимся в бомбоубежище. Ждем. В общем, это не шутки вообще. Война на самая настоящая. Представьтесь, пожалуйста. Меня зовут Тимофей Ермаков, я журналист Первого канала и издательство издания Октагон Медиа, Екатеринбург. Быстро. Բիստը, բիստը! Մենք հեռանում ենք Մարտակերտից և հակառակորդի գրադի արկարկավ և մենք ստիպված եղանք կանգնեցնել մեր ընթացքը, պատսպարվել ռմբա ապաստարանում և այս պահին մեզ ասել են, որ մի քանի րոպե դադար է և այս մի քանի րոպե դադարը մենք օգտագործում ենք հեռանալու համար և տեսնում ենք, որ ադրբեջանական կրակոցից նաև ջարդվել է ամբողջությամբ այս սպլինտեր մեքենայի ապակին։ Մեր գործընկերները զգացել են ադրբեջանական զենքի արված այս մեքենայում և ամբողջությամբ ծուխ են լցված նաև մեր մեքենան։ Հուսանք բարով կհասնենք Ստեփանակերտ։ Մենք Ստեփանակերտում ենք և այս պահին ցուցադրեմ մեր մեքենան, թե ինչ վնասներ է ստացել։ Ապակին է ջարդվել։ Я очень далеко оделся.